Են որ ասում են Հայաստանի մասին կարող են խոսել միայն նրանք, ովքեր Հայաստանում են ապրում։ Դա էլ է իզմ, դա էլ է հատուկ արվում, դա էլ է թուրքական ծրագիր։ Ուրեմն ախր Քյալակում, Արգենտինայում, Ամերիկայում, Ռոստովում, թե Դելիում ապրող հայը ոչ միայն խոսում, ավելի շատ բան է անում Հայաստանի համար։ Դրա համար ինքը իրավունք ունի ոչ թե միայն խոսի, որովհետև այդտեղ ապրում է իր մայրը, որդին, քեռին, հորեղբորդ տղեն, ու Հայաստանը միանակ Հայաստանում ապրողի համար չի, Հայաստանը աշխարհի բոլոր հայերի համար է։ Այսինքն այդ քարոզը, որ Հայաստանի մասին խոսեք արեկով Հայաստանում է, դա էլ է թուրքի ծրագիր, սա մեկ։ Երկրորդը, որ ասում են մեկը ինքն է ընտրվելու, այսինքն այդ գոմում ոչխարները, որ սպասում են հովիվը գա, մեկը այն սարը կտանի լափելու, թե այն սարը տանի լափելու, հա, այսինքն մեկը, որ սարում ենք լափում, ես ինչ եք խոսում։ Ոչխարն է մեկ, որ հովիվն է գալիս տանի այն սարը, թե այն սարը։ Ոնց ինքն ընտրվելու։ Դու քո ձայնը ունես տալու, դու քո իրավունքը ունես, դու մենակ մի բան կա այս կյանքում որ ունես, դա ընտրությունն է։ Ընտրի։ Գնա ընտրատեղամաս ու ընտրի, ոչ թե գնա, այն որ ասում են, եկեք ինձ ընտրեք, չէ, բոլորը պետք է գնան այսօր ընտրատեղամաս, բոլորը ընտրեն իրանց ձայնը տան, իրանց ընտրություն անեն, որտեղ մարդը ունի մի բան, ընտրություն։ Սա որ շիզոֆրենիայի ու հիստերիայի մեջ է անգնում, շատ լավ է, շատ լավ է։ Լավ է, որովհետև մեծ հաշվով շատ վատ է, որտեղ աշխարհի առաջ խայտառակ ենք լինում, բայց լավ է, որովհետև այն զանգվածը, որ ինչ-որ մարդ իրան փորձում էր ընտրել, մտքի մեջ թաքուն, ենթագիտակցության մեջ կասի, էսով արը, հեռանք, 2018 թվից ասում ենք էսով արը, իսկ հիմա շանսերը շատ են, որ գոնե մի քանի հայ նորից դարձի կգա, նորից իմ Հայաստանը կդառնա Հայաստան, ես նորից կապրեմ Հայաստանում, ես մենակ իմ մասին չեմ ասում, ես այնքան ուզում եմ, որ իմ Հայաստանս լինի այն Հայաստանը, որը որ Հայաստան է, այսքանը առայժմ, ամեն ինչ առջևում է, ամենակարևորը գնալ ընտրության ու չասել, մեկը ինքն է ընտրվելու, ոնց մեկը ինքն է ընտրվելու, քեզ մեկը, այ ոչխարին էլ է մեկ, գոմում նստած է, առավոտը բացելու են, տանեն այն սարը, թե այն սարը, քո ընտրությունն է ոչխար ես, թե ձայն ունես, սիրում եմ քեզ հայ, շատ